Արդյոք դու գանվել եք, եթե այո, ապա քանի անգամ։ Դու գանվել եմ, խաղթում արել եմ, դու գանվել եմ, բայց քանի անգամ չեմ կարասում, շատ շատ։ Այնքան մի երևի 15-20 անգամ։ 9 անգամ։ Ճիշտ ասած չեմ դու գանվել։ Ճանապարհային ոստիկանության կողմից չեմ, ես խաղթում չեմ անում։ Ընթացքում եղել է, դու գանվել եմ։ Չեմ քանի անգամ։ Չեմ կարասում։ Այո։ Իսկ ի՞նչ քանի անգամ։ Չէ, ո՞նց իշեմ։ Հա։ Իսկ ի՞նչ քանի անգամ որ։ Դա չեմ իշի, բայց շատ եմ տուգանվել։ Հաշվի առնելով ձեր սոցիալական պայմանները, Հայաստանի տուգանքները բարձր եք համարում, թե ցածր։ Բնականաբար բարձր է։ Շատ բարձր են համարվում տուգանքները։ Սոցիալական պայմանների ձևերով։ Դա բարձր է, էլի։ Դժվարությամբ ընտանիքի բերանից կտրում ենք, մուծում ենք իրանց, էլի։ Շատ բարձր, ոչ թե ցածր, այլ բարձր է։ Բարձր։ Նայած տուգանք։ Դու вообще պատի չլնի Այկուր ջան, ես ինչ են անում, քերեմ են։ Վարչական ակտ չկազմելու համար երբևէ գումար առաջարկել եք ճոհոտեսուչին, եթե այո, ապա ինչ են ազ պատասխանել։ Այնքան։ Իսկ ինչ պատասխան։ Ռուսաստան էլ եմ շատ տվե միլիցեքին, ստել եմ տվե։ Դեր կարելի է վճարելու։ Իհարկե։ Իսկ ո՞նց ես պատասխանել։ Բարի խառը։ Երբևէ պատահել է, որ նա է ձեզնից պահանջել։ Չէ, չի պատահել։ Դա տեսուչ ով է տենում էլ, ես 3 տարի է ես տեսուչ եպ եմ, տեսուչ եպ ակնանգնասնում, ես բաներն է էլի, կամերաներն է։ Պրովոկացիան հարց եք, տալ էդ հարցին թույլ տվեք չպատասխանան։ Չէ, էսի տես բան չկա, իրանք գումար չեն վերցնում, ոստիկանությունը, ճանապարհային ոստիկանությունը գումար չի վերցնում, ես իմ մասին եմ ասում։ Դե չեն կանգնացրե։ Փողակարգել եք վարչական ակտերը դատարանում։ Չէ, ոչ, ոչ։ Դատարանում չեմ փողակարգել, որովհետև անիմաստ է փողակարգել։ Չէ, վճռաբեկում ես գործ չեմ ունեցել։ Չէ։ Հա։ Չէ։ Արագության գերազանցման համար տուգանելու նպատակով հիմնականում մայրուղիներում ճաու մեքենաները թաքնվում են, թե ոչ։ Արդյոք նման դեպքի առնչվել եք, իրավաչափ եք դա համարում, թե ոչ։ Մենակ տեսել եմ Աբովյան Պոստգայից ենքով նախարարի հրամանով պետք նրանք փռան, նրանք իրավունք չունեն կայնելու։ Հիմա ոչ, առաջ։ Այո։ Չէ, հերվից հերու երևում են, մի գարկեքն էլ աշխատում է։ Պատահում է։ Դե հա, տեսել եմ, չէ թաքնվում։ Փողոցի մեջտեղը կանգնում են, էլի։ Այդի չեմ կարող ասեմ, չեմ նկատի։ Այո։ Իրավաչափ չէ երևի։ Ճանապարհի մեջտեղը կանգնած։ Այդենք բախկված են, բան չէ։